Հաղորդման աջակից մեր օջախ.tv։ Ծովը լոդին գիտեք։ Հա, գիտեմ։ Բարի հարազատներ ջան, իսկ հիմա ձեզի կառաջարկեմ բաժանորդագրվեք Մարինե Գոլոյանի ալիքին, մանրամասները տեսանյութում։ Նայեք, բաժանորդագրվեք ու անցնենք X-երին։ Առաջարկում ենք այցելել Մարինե Գուլոյանի յութուբյան ալիք, այն ունի շուրջ 20,000 բաժանորդ, բայց Մարինեի ցանկությունն է, որ նա իր հմտությունները փոխանցի նաև հայ կանանց և աղջիկներին։ Այստեղ դուք կսովորեք կատարել զանազան ձեռագործ աշխատանքներ, ասենք ինչպես պատրաստել հարսանեկան ծաղկեփունջ կամ գեղեցիկ զարդատուփ, կամ ինչպես քո ձեռքով պատրաստել օրիգինալ նվերներ և վերջապես ինչպես կատարել գնումներ AliExpress-ից։ Գեղեցիկ, մատչելի և որակյալ տեսանյութեր։ Այցելեք և բաժանորդագրվեք։ Առաջին տրամադրություն բացող X-ը ճամփել է Արուս Եղյան բաժանորդը կտորեն բզբզանք խմբից։ Երանի էպիզոդ 164։ Է, կարծել ենք տնաշեններ, ապրի Արուսի արևը։ Շատ լրկվելու X է, ժող ջան, եկը սպրես ենք անում։ Ուրեմն, էս Միլան կուկա ու Լիլիթի հետ կնստենք խորատակենը։ Միլայի հակը սպիտակին զարկող կեդեր են, իսկ Լիլիթի հակը ինչ-որ սևոտ պոտասներ են։ Ու գնաց, 14:42 րոպեին, էլի նույն էպիզոդի շարունակությունն էլի, բայց Միլայի կեդերը դառել են սև ու սպիտակ, իսկ Լիլիթի սև պոտասները դառել են դեղնավուն կոշիկներ։ Դուք կարծում եք վերջ։ Տո չէ, այ մեռնիմ ձեզի։ 16-րդ րոպեին էս տղեն կուկա, Միլան թողնի կեշտա, կնստի ավտոն ու էլի են ամենաառաջի սպիտակադեղնավուն կեդերն են։ Вообще, Միլան նստի կեշտա, իսկ Լիլիթեն հələ խորատակեն են։ Վայ, էս ինչ պարապ եք դուք։ Էս Լիլիթի հակը հմի էլ սացեմ ուրիշ կոշիկ է։ Ախր ինքն էլ ինչ նստած էր, այդպես էլ նստած է։ Էդ ով կբերի կոշիկները փոխե հակի վրա կեշտա։ Հələ չենք պրձե։ 27:52 րոպեին Միլա ենք տեղ կհասնին։ Ու իրա հակը էլի են սև ու սպիտակ կեդերն են։ Տոք գլուխս պռած, այ հա կտորը ուշադիր եղեք էլի, ուշադիր։ Հաջորդ չպղտելու X-ը ճամփել է Հովո Պերնեցյան բաժանորդը կտորեն բզբզանք խմբից։ Ավելի քույրը 162։ Բա, երեխեք ջան, տեսեք, թե ինչի կրնա վերածվեք, եթե խելքերդ խմելուն տաք։ Ուրեմն, այստեղ էս մեր հարկինգով զբաղվող տղու սեղանի կողքը արաղի շիշ կա դրած։ Իա, եկա պոիդ մեռնիմ է։ Հետո հերոսը կձգվի դեպի հեռախոսը, կփորձի զանգել ու մեզի էլի օբշի պլան ցույց կտանու։ Տրակտի բիդող, տիբիդող, արաղի շիշը անհետացել է։ Բա, շատ մի խմեք, թե չէ աչքերիդ արաղի շիշ կարող է երևա։ Տո չէ, չէ, տիա հաստատ կար, բայց հետո կորավ էլի, տո կտորը ուշադիր եղեք։ Մյուս X-ը ճամփել է Նարեկ Գասպարյան բաժանորդը կտորեն բզբզանք խմբից։ Քարետա դիրեկ էպիզոդ 4, էքսպրես ենք անում։ Ուրեմն Մոսոն ու Հիհին նստած պատուշան խորատակեն են։ Ու ինչ-որ մագաղաթ կվերցնեն, կնայեն ու հետո Մոսոն այդ մագաղաթը կդնե դիվանու կողքը։ Լավ էլ երևացող տեղ։ Հետո Հիհին քանին սրտաճմլիկ պատմություն կպատմե ու բաբալեն կուկան։ Հələ բերեք տեսնենք մագաղաթը տեղում է։ Այ, այդպես է գիտե որ վերջը պիտի ֆիքսեք էպիզոդի մեջը։ Չկա մագաղաթը։ Էն մագաղաթն որ րոպե առաջ դրիք այստեղ, էլ չկա։ Դուք կտորեմ ուշադիր եղեք էլի։ Մյուս X-ը ճամփել է Բաբկեն Արևշահյան բաժանորդը կտորեն բզբզանք խմբից։ Դոմինո 3, էպիզոդ 3։ Նորո։ Հա էլի, Նորո։ Բան նենեո ժող ջան, նախքան Նորոյի բարձը չբրելը, իրա ձեռը հեռախոս կար։ Անա էս հեռախոսը, կուտա էս բարձի քիթը բերանը կջարտե, լեղկե, ցապախե, հերձեգը, մի կան կուկա ու մեկ էլ տեսնի որ հեռախոսը չկա։ Է, Նորո, ինչ։ չէր իրենց հեռախոսը։ Տվավ մտցրեց այդ բարձի պոշկիկը, գիտես։ Բոժեմ, այստեղ հեռախոսը կա, իսկ այստեղ չկա։ Դու կտորեմ, ուշադիր եղեք, ուշադիր։ Մյուս X-ը պաստիլատ է երեք Դավիթ Առաքելյան, բաժանորդը կտորեմ, բզբզանք խմբից, Քարեթա դիրեք, էպիզոդ 3։ Հիմա լսի, քեզ ինչ եմ ասում, արա, ստեղ ոչ մեկ կատակ չի անում։ Ես իսկականից ամուսնացել եմ Նինի հետ։ Ու Նինին էլ ամուսնացել է իմ հետ։ Ու ես փոխվել եմ ու դառնում եմ բարի, արա, բարի, արա, բարի։ Փաստորեն էս ամեն ինչը լուրջ է, հա? Հա։ Դե արի ասեմ այդ տեղը։ Դու ինչ պետք է ասես, է։ Ասա, է։ Ռոբերտ X-ը վերլուծենք նոր մորտեք իրար։ Էս բաբալի գլխին ինչ որ կախազարդ կա։ Բերեք անվանենք ցեփ։ Էս ցեփը սաղ էպիզոդը կիքսոդել է։ Նայեք, այստեղ երկու ձեռի արանքն է ու երկար է։ Այստեղ կարճ է ու էլ ձեռների արանքում չէ։ Այստեղ էլի ձեռների արանքն է։ Այ օրինակ այստեղ вообще չկա, նու հավանաբար ետևն է։ Այստեղ նորից կա ու դեմն է։ Հետո նորից չկա, ախպերներ ջան։ Вообще, ինչ գլուխ ցավցնեմ։ Այդ ցեփը ամբողջ էպիզոդի ընթացքում ամեն կադրը փոխվելուց տարբեր տեղեր կհայտնվի։ Դուք կտորեմ, ուշադիր եղեք, էլի։ Մյուս X-ը ճամփել է Արման Մելքոնյան, բաժանորդը կտորեմ, բզբզանք խմբից, առաջնորդները 274։ Ես ամեն գիշեր էլ քնում եմ։ Քնում եմ ու լուսացնում եմ։ Այ դու կքնես ու կքնես։ Յա, հետո։ Իսկ հիմա ասա ճիշտը ու հանկարծ չհամարձակվես ինձ հարցնել, թե ինչ ճշտի մասին եմ ես խոսում։ Չէ, րոպեմ, ես մի հատ եմ ճիշտ գիտեմ, թույլ տվեք դրա մասին բարձրաձայնել։ Սաղս էլ ականատ է, սեղան կորես ջղայն մարդը կոնյակի շիշը բացեց, պռոպկին էլ թաբլետ սեղանին։ Հետո կադրն կանցնի, էս մարդը շիշը մարտական վիճակի կբերե ու կտեսնենք, որ պռոպկեն էլի վրեն է խրած։ Երբ հասցրիք խրել պռոպկեն տեղը, այ սրա մասին կուզեի բարձրաձայնել։ Դուք կտորում ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Մեկ էլ ճզմական դեղնելու X-ը ճամփել է Դավիթ Առաքելյան, բաժանորդը կտորեմ, բզբզանք խմբից, Full House 5, էպիզոդ 4։ Ոյ, Սերգեյ, ո՞նց ես խղճիս ազդում։ Մի հատ անցի վերև, հա, ես քեզ կկերակրեմ։ Արի, արի։ Թամարա ջան, մերսի ցավդ տանեմ, Աստված բալեքիդ պահապանի իսկություն։ Մի հատ էլ, մի հատ թող ձեռքը, թող ձեռքս։ Այդ շնորհակալությունդ հետո կհայտնես։ Անցի առաջ, անցի։ Ոյ։ Բոլորիս ուշադրությունը Թամարայի ուսի պայուսակին։ Պայուսակն աջ ուսին է, չէ՞ գցած։ Հմ ինտեղ, այո, այո, իհարկե աջին է, դա նույնիսկ անհնար է չնկատել։ Դե հմի պատրաստվեք սուպրիզի։ Սուպրիզ։ Սումկեն ձախ ուսին է գցած։ Հմ ինտեղը բթե, օ, ոչ, դա ինչպես կատարվեց, դա X է 100% Օնո ջան, ջան Օնո։ Հա, բե X է, իհարկե, մեռնիմ քեզ, քեզ մեռնիմ։ X է, ըստեղ աջ ուսին է սումկեն, իսկ ըստեղ ձախին հայտնվավ։ Դուք կտորը ուշադիր եղեք, էլի։ Հերթական լղոզվելու X-ը ճամփել է Արմեն Միրզախանյան, բաժանորդը կտորեն, բզբզան խմբից, Քարեդար 3, էպիզոդ 2։ Օգնեցեք։ Ոնց որ լսեցի՞։ Ինչ-որ մեկը օգնեցեք էր կանչում։ Ու ես երգիչն են, որ ասում է, ես քեզ միշտ ջագը ջագը, դու ինձ միշտ բուգի բուգի։ Էս ի՞նչ եք անում, արա։ Մենք հələ նոր պիտի սկսենք, բայց դուք արդեն արել եք, հարազատ։ Ուրեմն, ժող ջան, էս բացասական կերպարն որ կուկա, պարզ կերևա, որ պենջակով թիկնապահը կուկա էս կողմից։ Մեզնից ձախ, էլի։ Մեկ էլ կադրը կփոխվի ու օբշի պլանի ժամանակ անդրանիկները փոխ կընկնին։ Հա, հա, էն կողմից որ պենջակովը պիտի կարե, դու կա սպիտակ սարըշկովը։ Սենք вообще տարբերություն չկա էլի, ախրանիկը ախրանիկ է։ Բայց թե ով որտից կու գա ու ինչ է հագած, դիք вообще կապ չունի։ Դուք կտորը ուշադիր եղեք էլի, ուշադիր։ Բա իմ թանկագին զրիտել ջան, այսօրվա կիքսերն էլ ըսկանն էին։ Գիտեմ, որ մեր Կտորը բզբզանք օֆիցիալ էջի շատերդ բաժանորդագրված եք, որն որ կա Facebook-ում, Odnoklassniki-ում, VKontakte-ում ու Instagram-ում։ Ովքեր բաժանորդագրված չեն, մտեք ներքևի սիլքով ու բաժանորդագրվեք։ Բայց ես ձեզի ուրիշ բան կուզեմ ասեմ մեր ԿԲ TV յութուբյան ալիքի մասին։ Նախ շատ հետաքրքիր ուղիղ եթերներ կենենք, շատ հետաքրքիր մարդկանց հետ, հետո էլ ինչ իմանաս, թե ինչ ճակատագիր կունենա սո բլոգի ալիքը։ Մարդ ես էլի, որ կապը չկորցնենք, սխմեք կողքի սիլքի կամ ներքևի սիլքեկին ու բաժանորդագրվեք։ Բայց մենք քանի որ շատ հաստատակամ ենք տրամադրված ու արծաթե կոճակը պիտի ստանանք, ատոր համար հենց հիմի բաժանորդագրվեք մեր յութուբյան ալիքին, եթե հաղորդումը դուռները եկավ, ուրեմն մատները տնկեք վեր։ Հեսօր ըսկան է, հաջողություն։